Միրզոյանն իրապես որոշ դեպքերում չի կարողանում հարցերին ուղիղ պատասխանել, բայց արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցերում բազմաթիվ ականներ կան, որոնք կարող են պայթել մի սխալ բառ, մի սխալ տեղ դնելիս։ Հանրությանը ավելի շատ հետաքրքիր է, արդյոք իշխող քաղաքական ուժը համակերպվել է Արցախի կորստի հետ, թե Արցախն իրապես շարունակում է մնալ համազգային նշանակության հարց։ Սա ցույց է տալու ժամանակ ու պատմությունն էլ բոլոր անունները շարելու է ճիշտ պահարանների վրա։ Եվ վերջում անդրադարձ եղավ դեմարկացիային ու դելիմիտացիային ներքին հանդ համայնքում առկա իրավիճակին, որը ես քիչ առաջ քննարկեցի նաև մարդու իրավունքների պաշտպանի հետ, և քիչ առաջ էլ պաշտպանության նախարարությունը տեսանյութ հրապարակեց պարզաբանելով իրավիճակը։ Անդիմադիր Աննա Գրիգորյանի կողմից հնչած հարցը վերածվեց փոխադարձ մեղադրանքների բարձրաձայնման։ Բովանդակությունը կրկին կորսվեց, լսենք նաև այդ հարցու պատասխանն ու անցնենք առաջ։ Երբ Արցախի մասին ենք խոսում, Արցախի կարգավիճակի մասին ենք խոսում, արդյոք քննարկվում է կամ դուք պատրաստվում եք քննարկել դեօկուպացիայի հարցը։ Երբ դուք խաղաղության օրակարգի մասին եք խոսում, ասում եք, մենք ընտրություններին գնացել ենք, ժողովրդին ասել եք խաղաղության քվե ենք ուզում, ժողովրդը մեզ ընտրել է։ Պարոն Միրզոյան, ես չէի, որ ձեզ պետք է հիշեցնեմ, բայց այդ նույն ծրագրի մեջ դուք գրել եք դեօկուպացիայի մասին։ Դուք ասել եք, ժողովուրդ ջան, մենք գալու ենք եւ բարձրացնելու ենք դեօկուպացիայի մասին հարցը։ Ո՞ր է այդ հարցը։ Պատրաստվում եք արդյոք առաջիկայում դա եւս քննարկման դնել։ Հաջորդը դելիմիտացիա հետ կապված։ Մենք շատ ենք լսել, որ տարբեր անգամներ ասում եք, որ մենք փաթեթ ենք ներկայացրել Ադրբեջանին, Ադրբեջանը մերժել է։ Ի վերջո ի՞նչ է ներառված այդ փաթեթում։ Ինչ կետեր են, որոնք Ադրբեջանը մերժում է։ Եվ երկրորդը, ասում եք, բարենպաստ պայմաններ պետք է ստեղծեն դելիմիտացիայի համար, եւ մենք ջանք չենք խնայում, որպեսզի այդ գործընթացը առաջ տանի։ Պարոն Միրզյան, ընդհանրապես մի քանի օր առաջ Սյունիքում, ներքին հանդում, եթե այդ տեղանունը ձեզ որևէ բան ասում է, ադրբեջանցիները միջև 1 կիլոմետր առաջ խաղացում են ունեցել։ Սա բարենպաստ պայման է արդյոք ձեր կարծիքով, որպեսզի մենք շարունակենք իրականացնել կամ սկսել կամ մտնոլոր ձևավորել դելիմիտացիա եւ դեմարկացիայի համար այսքան առայժմ։ Տիկին Գրիգորյան, ես ձեզ խորուրդ կտայ հետ այսու անձամբ իմ հետ շփումներուն ձեզ իրավունք չվերապահել, հիշեցնել բաներ, անել գնահատականներ, որովհետև ձեզնից ոչ պակաս մենք ենք հետևում իրադարձություններին և ոչ պակաս հիշեցումներ կարող ենք անել։ Զորօրինակ, դուք ներկայացնում եք, կարծեմ, Հայաստան դաշինքը, որի բաղկացուցիչ մասն են պատգամավորներ հայ հեղափոխական դաշնակցությունից։ Դուք հիրավի նշեցիք, որ էթնիկ զտումների քաղաքականությունը 44, որը ինչ այդ էլ կար, բայց նաև դրսևորվեց 44-օրյա պատերազմի ընթացքում, և ասում եք, թե ինչպես կարելի է դրանից հետո այդպիսի ջերմ հանդիպում անել Թուրքիայի արտգործնախարարի հետ, ուրեմն այդպիսի ջերմի աստիճանը դեռ պետք է գնահատվի, կարծում եմ, բայց լավ կլինի, որ սերտեիք որոշ պատմության դասեր և ծանոթանայք, օրինակ, հայ հեղափոխական դաշնակցության և մեր առաջին հանրապետության ղեկավար գործիչների դիրքորոշումներին, Հայաստան-Թուրքիա իհարկե այն ժամանակ երկխոսություն չէին ասում, այլ կերպ էին ասում, հաճախ նաև երբեմն դաշինքի մասին, ուրեմն պատկերացումներին, հայտարություններին, նամակներին և այլն, և հետո նոր դատողություն անեք, և ես սա ասում եմ առանց մի գրամ մեղադրանքի մեր հանրապետության, առաջին հանրապետության հիմնադիր հայրերի առնչությամբ, այլ հասկանալով այդ պահի, այդ օրվա քաղաքական և միջազգային իրավիճակը և ռազմական իրավիճակը, և նաև հասկանալով, կներեք, պիտի հավակնեմ ասել, գուցե մի քիչ ավել, քան մեկ ուրիշը, բայց իհարկե նաև պակաս գուցե, քան մեկ ուրիշը, այսօրվա ռազմական և միջազգային իրադրությունը, ես կրկնում եմ, ես սա ասում եմ առաջին հանրապետության հիմնադիր հայրերի նկատմամբ ողջ հարգանքով առանց մի գրամ մեղադրանքի։ Ինչևէ, խոսելով Արցախի կարգավիճակի մասին, Միրզոյանը հայտարարեց, որ այն մնում է Հայաստանի համար սկզբունքային և կրկին հղումարեց ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատի վերականգնման անհրաժեշտությանը։ Եվ հենց սա է ամենակարևորը։ Այսպես վերլուծենք, թե ինչ պիտի ասեն իշխանությունները ու անձամբ ԱԳՆ-ը արտաքին գործերի նախարարը, որ չեն ասում, ինչու բաց չեն խոսում ու բավարարում ինչպես հանրության, այնպես էլ ընդդիմադիրների պահանջը մանրամասն բացել բոլոր ճակերտները։
Ինձ այդ հարցում օգնելու է թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը, նա մեզ հետ այս պահին ուղիղ կապի մեջ է։ Ողջույն, պարոն Սաֆրասյան, դուք ինձ լսում եք։ Այո, բարև ձեզ, լսում եմ։ Շնորհակալ եմ շատ ժամանակ գտնելու մեզ հետ կապ հաստատելու համար։ Պարոն Սաֆրասյան, ինչու արտգործնախարար Միրզոյանը բաց չի կարողանում խոսել։ Հստակ հարց են տալիս, ասում են, պարոն Միրզոյան, մեզ ասեք, հիմա դուք կողմ եք այդ 5 կետին, որ ներկայացվել է, թե ոչ, բանակցելու եք, թե չեք բանակցելու, ինչու եք ժպտում, այդ ժպիտի իհտակ ինչ էր ակնկալում, պիտի իրավունք ունի արտգործնախարարը խոսել ուղիղ, թե ոչ։ Ես կասում եմ, որ ժպտալը միշտ էլ օգտակար է լինում, մանավանդ դիվանագիտական թատերաբեմում, նույնիսկ ճշնամի պետություններն են գլխավոր դիվանագետների ժպտում, դա չի կարևորը, կարևորը ես կարծում եմ հետևյալն է, որ պետք է նշվել, որ աշխարհաքաղաքական զարգացումները այնպես են, իմ ընկալմամբ, որ աշխարհի հզոր տերությունները, մասնավորապես Մինսկի խմբի համանախագահները համարում են, որ Արցախի հիմնահարցը դեռևս լուծված չէ, եւ պետք է ճշտվի Արցախի կարգավիճակը։ Եվ սա այն հնարավորությունն է, այսինքն Մինսկի խմբի համանախագահներին հրավիրել, որ նրանք շարունակեն իրենց միջնորդական գործունեությունը, այն հնարավորությունն է, որ հնարավորություն կտա նույնիսկ պարտությունից հետո պահել Արցախի հիմնահարցը միջազգային դիվանագիտության ուշադրության, եթե ոչ շատ կենտրոնում, ապա որպես հետաքրքրող մի հարց, եւ փորձել դրանից օգտվել։ Եվ երկրորդ հանգամանքը ես ուզում եմ նշել, որ դիվանագիտությունը դա պայքար է, պայքար է խաղաղ ճանապարհով, պայքար է բանակցությունների սեղանի շուրջը, պայքար է մեկը մյուսի աչքերին նայելով, եւ այդ պայքարը, եթե դու մտնում ես, պետք է մտնես վստահ լինելով, որ դու կարող ես հաղթել, նույնիսկ եթե տվյալ պահին քո ուժերը կարծես թե չեն համապատասխանում քո հակառակորդների ավելի հզոր ուժերին, բայց պետք է դու մտնես պայքարի մեջ, փորձելով պահպանել քո ազգային շահերը, եւ այստեղ երրորդ կարևոր կետն է, ես ուզում եմ գծել եւ կարծում եմ, որ պետք է նաեւ մեր արտգործնախարարությունը դա շատ հստակ նշի, ընդգծի, որ կան այնպիսի խնդիրներ, որտեղ նահանջը բացառվում է, սա պետք է շատ հստակ ասվի հասարակությանը, եւ այդ խնդիրների թվին է պատկանում ամենակարևորը գուցե Արցախի հենց կարգավիճակի խնդիրն է, սա պետք է լինի, ես կարծում եմ, այն կարևոր երեք կետերը, որոնց վրա հիմնվելով պետք է բարել բանակցությունները, եւ պետք է տեղյակ պահել դրանց մասին հասարակությանը։ Պարոն Սաֆրասյան, մենք այսօր եւ մարդու իրավունքների պաշտպանի հետ ենք քննարկել եւ որոշակի վերլուծություններ ենք արել անդրադառնալով Արցախի խնդրի անջատում հանուն փրկության սկզբունքի վրա հիմնված լուծումը, դուք առհասարակ սա խելքին մոտ համարում եք, թե ոչ, որովհետև 30 տարի շարունակ մենք գնացել ենք ինքնորոշման իրավունքի սկզբունքով, որը գուցե նախադեպեր ավելի շատ է ունեցել, քան անջատում հանուն փրկության սկզբունքը, բայց փաստը մնում է փաստ, որ մեր դիվանագիտական կորպուսը տապալեց, չեմ կարող ասել, թե սկզբունքն էր շատ վատը, ամեն դեպքում չաշխատեց, բանակցությունները տապալվեցին, թնդանոցները սկսեցին կրակել։ Ինչ եք կարծում, սա հավանական ճանապարհ է, սրա մասին նաև երկրի վարչապետն էր խոսել, ասելով, որ այո, սա նաև այն ճանապարհներից է, որը դիտարկվում է, որ այսուհետ պիտի դնենք Արցախի խնդրի լուծման հիմքում։ Ինչ կարծիք ունեք դուք? Ես կարծում եմ, որ մինչև իմ կարծիքը հայտնել է, ես պետք է ծանոթ լինեմ այն վերլուծություններին, որոնք անում են մասնագետների խմբերը, ես չեմ ասում առանձին մասնագետներ, ես չեմ ասում առանձին խումբ, մասնագետների խմբերը, մի քանի անկախ խմբեր մասնագետները պետք է աշխատեն եւ տան իրենց եզրակացությունները, որոնք համադրելով հնարավոր կլինի որոշել, թե մեր ռազմավարությունը արդյոք պետք է փոխվի, եւ եթե փոխվում է, դա մեզ օգուտ կտա, թե ոչ։ Ես կարծում եմ, սա շատ կարեւոր խնդիր է, եւ լավ կլինի, որ այդ քննարկումները անպայման չի, որ դրանք լինեն բաց քննարկումներ, բայց արդյունքները որոշ չափով այդ քննարկումների, վերլուծությունների, եզրակացությունների լավ կլինի, որ հասու լինեն նաև հասարակությանը, որ անհանգստություն չլինի այդ խնդրի շուրջը։
Պարոն Սաֆրասյան, ես վստահ եմ, որ դուք ամենօրյա ռեժիմով եք հետևում թուրքական հասարակության տրամադրություններին, թուրքական էլիտաների նպատակներին։ Ես Թուրքիայով զբաղվող գրեթե բոլոր մասնագետներին, փորձագետներին, վերլուծաբաններին նույն հարցն եմ տալիս. Թուրքիան առհասարակ Հայաստանով հետաքրքրված է, թե ոչ, այսինքն ֆետիշացված են այն գաղափարները, որ եթե օրինակ չլինի ռուսական ներկայությունը Հայաստանում, ապա թուրքերը պարզապես շարային քայլով գալու են մեր վրայով անցնեն գնան, և մենք թերթելու ենք մեր պատմության վերջին էջը։ Ինչ եք կարծում, թուրքական հասարակությունը նման զզվանք ունի հայ հասարակության ու Հայաստանի նկատմամբ, ինչպես մեզ անդադար ներկայացրել են, թե սա փոքրինչ ուրճացված է, այսպես ասենք։ Ես կարող եմ հիմնվել մի շարք հարցումների արդյունքների վրա, որ տեղ են ունեցել Թուրքիայում, և այդ արդյունքները ցույց են տալիս, որ միջին թուրքը լինի դա մայրաքաղաքներում, Ստամբուլում, Անկարայում, թե այլ շրջաններում, հայերին ընկալում է բացասական, և այդ բացասական ընկալումը ամենաբարձրերից է հրեաների, ամերիկայի և այլն։ Այնպես որ այո, հասարակության մեջ թուրքական կա բացասական վերաբերմունք հայ ժողովրդի նկատմամբ։ Ես համոզված եմ, որ դա արդյունք է այն տասնամյակների շարունակ քարոշչությանը, պրոպագանդային, այն կեղծիքներին, որ կառավարող շրջանակները, թուրքական էլիտան տարածել է հասարակության շրջանում։ Սա փաստ է, և այս փաստից մենք չենք կարող հեռու գնալ։ Մյուս կողմից, ես կարծում եմ, որ գնահատել ժամանակակից Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ անհրաժեշտ է ոչ միայն հասարակական ընկալումների հիման վրա, այլ այն մոտեցումների, որ կան նաև վերնախաղում և կոնկրետ արտաքին գործերի նախարարությունում կամ նախագահական շրջանակներում, Թուրքիայի այն շրջանակներում, որոնք գտնվում են Էրդողանի անմիջական միջավայրի շրջապատում։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ իրադրությունը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանակցային գործընթացի առումով Թուրքիայում այս անգամ, եթե համատենք նախորդ 3 փորձերի հետ, մի քիչ տարբերվում է, այն առումով, որ այն փաստորեն այս բանակցային գործընթացը համարում է իր համար կարևոր, և Թուրքիայում շրջանառվում է Էրդողանի դոկտրին արտահայտությունը, որը այս շրջանակներում նաև ենթադրվում է, որ պետք է նրանք կարգավորեն հարաբերությունները Հայաստանի հետ։ Սա նոր երևույթ է, նախորդ 3 փորձերը, որ եղել են, Թուրքիայում չեն ընկալվել որպես իրենց ղեկավարի, մանավանդ Էրդողանի նման ղեկավարի, ինչպես անձնական։ Սա մեկ։ Երկրորդը, որ ասում ենք, որ Թուրքիան ուզում է կարգավորել, այո, Թուրքիան այս անգամ ավելի շատ է շահագրգռված Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորել, քան թե նախորդ անգամներ, որտեղ, ինչպես ասացի, Էրդողանն է իր հեղինակությունը դրա հետ կապել, չմոռանանք, որ մյուս տարի հունիսին նախատեսված են խորհրդարանական նախագահական ընտրություններ, և պետք է Էրդողանը որոշակի արդյունքներ արձանագրի և ներկայացնի հասարակությանը, որպես իր արտաքին քաղաքականության հաղթանակ։ Եվ այստեղ չպետք է մենք իլյուզիաներ տածենք, որ եթե նրանք ասում են, թուրքերը ասում են կարգավորում, նրանք դա նույն բանն են հասկանում, ինչ որ մենք։ Մենք հասկանում ենք, այո, հարաբերությունների կարգավորում, նորմալ դիվանագիտական հարաբերություններ, բաց սահման, բայց նրանք դա հասկանում են, որքան որ ես կարող եմ դատել ուսումնասիրելով տասնամյակներ շարունակ թուրքական էլիտայի տարբեր սերունդների մոտեցումները և նաև այս սերունդի մոտեցումը։ Նրանք հասկանում են այսպես, որ Հայաստանը պետք է գնա զիջումներին, այն խնդիրներում, որոնք մինչև այդ նրանք դնում էին որպես նախապայմաններ, հիմա հայտարարում են, որ նախապայմաններ չունեն բանակցային գործընթացի համար, բայց ես համոզված եմ, բանակցությունների ընթացքում այդ խնդիրները կապված հայոց ցեղասպանության հետ, կապված Արցախի հիմնահարցեր, Կարսի պայմանագրի հետ, և դրան էլ ավելացել այսպես կոչված ճակերտներ Զանգեզուրի միջանցքը։ Ես համոզված եմ, որ այդ խնդիրները Թուրքիայի կողմից կդրվեն բանակցային սեղանին, կփորձեն նրանք ճնշումներ իրականացնել Հայաստանի վրա, որ
հասնել զիջումների Հայաստանի կողմից եւ այդպիսով կարգավորումը ունենա իրենց ցանկացած տարբերակով։ Սա է լինելու նրանց այսպես ընդհանուր գործողությունների պարադիգմա։ Բայց դրան պետք է հակադրել, մեր մտածումները, պետք է դրա դեմ չընկերքել, պետք է դրա դեմ ներկայացնել մեր մտածումները, եւ ոչ թե ինձ համար շատ կարեւոր է այն հանգամանքը, որ այդպիսի կարևոր խնդիրներում զիջումներ չպետք է լինեն, որտեղ այդ խնդիրները մեր ինքնության մի մաս են կազմում, այսինքն եթե մենք այդ խնդիրներում զիջում ենք, ապա նշանակում է մենք մեր ինքնության մի մասից ենք հրաժարվում։ Այնպես որ բանակցային գործընթացը պայքար է լինելու, տեսնենք ինչպես դա կշարունակի։ Շատ բարի, դուք նշեցիք, որ հայկական կողմը իհարկե կողմ է առանց նախապայմանների խոսելու, Անտալիայում Չաուշօղլու եւ Միրզոյան հանդիպման ժամանակ սա հանրայինորեն նաեւ հնչեցվեց ճեպազրույցի ժամանակ լրագրողների հետ հանդիպման ընթացքում, եւ կարծես Չաուշօղլուն գլուխը տմտմբացրեց համաձայնելով Միրզոյանի հետ, որ պայմանավորվածությունը ձեռք բերվել, բանակցությունները իրականացրել եւ հարաբերությունները նորմալացման տանել հենց առանց նախապայմանների։ Ինչ է ստացվում, որ այստեղ Թուրքիան հանրային տիրույթում ասում է բացարձակապես մի բան, բայց հենց բանակցությունների սեղանի շուրջ նստելու է այլ օրակարգով, եւ այս դեպքում եթե Թուրքիայի պես հզոր պետությունը այդ նախապայմանները դնելու է մեր առաջ, մենք ստիպված ենք լինելու համակերպվել դրանց հետ։ Երբ խոսում ենք ամեն դեպքում պայքարի մասին, մեր դիրքերը հավասար չեն, չէ՞։ Նշանակում է ինչ, որևէ իլյուզիա տածել այդ հարաբերությունների նորմալացման մասով արդեն դառնում է անհնար։ Տեսեք, իհարկե բանակցությունների ընթացքում դրանք ոչ թե կննեն նախապայմանները, այլ իմ կարծիքով դրանք կդրվեն քննարկման, եւ այստեղ այդ քննարկումների ընթացքում պետք է մեր դիրքորոշումները շատ հստակ արտահայտվեն։ Դա մեկ, եւ երկրորդը, այո, դա փաստ է, այդ փաստից մենք չենք կարող ոչ մի տեղ հեռանալ։ Քաշային կատեգորիաները Թուրքիայի եւ Հայաստանի տարբեր են, ակնհայտ է դա։ Բայց մյուս կողմից էլ չպետք է մոռանալ, որ տասնամյակներ շարունակ Թուրքիան ճնշում է գործադրել Հայաստանի վրա, որ Հայաստանը գնա զիջումների այդ խնդիրներում, Հայաստանը չի գնացել։ Այնպես որ պետք է նաեւ այդպես հստակ մեր դիրքորոշումը արտահայտել։ Եվ գիտեք, ես մտածում եմ հետևյալը, որ այս անգամ սա 4-րդ փորձն է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման։ Այս 4-րդ փորձի ընթացքում ստեղծվել է մի աննախադեպ իրադարձություն, որը հետևյալն է. Մինսկի խմբի համանախագահող 3 երկրները եւ աշխարհի 3 հզոր պետությունները՝ Ամերիկայի միացյալ նահանգները, Ռուսաստանը եւ Ֆրանսիան, 3-ն էլ ճանաչել են հայոց ցեղասպանությունը նախորդ փորձերի ժամանակ։ Այս իրադրությունը չի եղել։ Եվ սա ես կարծում եմ, որ այն զենքն է, որը մենք կարող ենք օգտագործել բանակցային գործընթացում, ներկայացնելու, որ այո, արդեն աշխարհի այդ կարևոր երկրները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3-ից 3 մշտական անդամները ճանաչել են հայոց ցեղասպանությունը, եւ դա նաեւ Թուրքիայի վրա որոշակի պարտավորություն է դնում։ Ես կարծում եմ, այս այն դիվանագիտական դաշտն է, որտեղ հնարավոր են որոշակի այսպես քայլեր, որոնք մեզ որոշակի առավելություն կարող են տան, եւ պետք է մտածել, գտնել նմանատիպ այլ քայլեր։ Վերջիվերջո դիվանագիտությունը հենց դրանով էլ է դիվանագիտություն, որ դու կարողանում ես այն իրադրությունը, որը թվում է, որ քեզ համար անբարենպաստ է, գտնես ինչ-որ բարենպաստ ճանապարհներ։ Եվ այս առումով իհարկե շատ կարևոր է, որ մենք ունենանք մեր դաշնակիցները, այդ 3 համանախագահաների Մինսկի խմբի, որոնք նաև Արցախի հիմնահարցում են միջնորդներ հանդես գալիս, ունենանք այլ պետություններ, որոնք մեր դիրքորոշումները կիսում են մասնավորապես ցեղասպանության հետ կապված, Արցախի կարգավիճակի հետ կապված, եւ փորձել դա ամեն ինչ օգտագործել, ինչու չէ։ Պարոն Սոֆրեսյան, ստացվում է, որ այն դիրքորոշումը, որ Հայաստանի իշխանությունները որդեգրել են բոլոր հնարավոր առիթներով օգնության կանչել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը, կարծում եք, որ տեղին է եւ ճիշտ է, որովհետեւ այս դեպքում ի՞նչ է ստացվում, եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասով ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը դիմում, եւ Արցախի կարգավորման հարցով ենք դիմում, եւ այստեղ արդեն ստացվում է, որ այդ
Քաղաքացիների ներքաշում ենք նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման դաշտ։ Ստացվում է, որ մենք հստակ հասկանում ենք, որ ինքնուրույն եւ միայնակ այդ երկուսի հետ պայքարել դժվար է լինելու եւ պետք է Մոսկվա, Վաշինգտոն, Փարիզ ձևաչափով կոպիտ ասած քաշել Թուրքիայի սանձերը, հա։ Կոպիտ ասած, այո, ասած, այո, իհարկե, բայց դիվանագիտությունը այսպես ավելի նուրբ մոտեցումներ է ենթադրում, բայց այսինքն այո, շատ ճիշտ է նկարագրել։ Ես կարծում եմ, որ դա շատ կարևոր է, որ մենք ունենանք դաշնակիցներ, որտեղ տեսեք, Թուրքիայի դերը աշխարհում իհարկե բավական մեծ է, եւ նրանք ամեն ինչ անում են, որ ավելի մեծ դեր ստանձնեն, ավելի մեծ, քան թե իրական իրենց տերն է աշխարհում, իրենց պոտենցիալն է, եւ տնտեսական, եւ ռազմական, եւ այլն։ Ամեն ինչ անում են, որ ավելի մեծ դեր գրավեն աշխարհում, եւ մենք պետք է դա հաշվի առնենք, որովհետեւ շատ պետություններին դա դուրս չի գալիս։ Պարզ է, որ Թուրքիան չունի դաշնակիցների այսպես մեծ խումբ դաշնակից պետություններ։ Աշխարհի հզոր պետությունները Թուրքիային չեն ցանկանում, որ Թուրքիան նրանց խմբի մեջ մտնի, այս այլ ակնհայտ։ Պետք է փորձել դրանք օգտագործել, պետք է փորձել այլ միջոցներ, այլ դաշնակիցներ գտնել։ Վերջի վերջո, այո, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, ես կարծում եմ, պետք է լինի վերջնական նպատակը, որտեղ դա նորմալ կլինի, որ երկու հարևան պետությունները, չնայած այն խնդիրները, որ կան, որ Թուրքիան ինչ քաղաքականություն է վարել Հայաստանի նկատմամբ Արցախի հարցում, հիմա էլ վարում է, այո, բայց պետք է փորձել հարաբերությունները դիտական առումով կարգավորել, եւ դա ես կարծում եմ դրական մոտեցում ունի, մոտեցում կգտնի նաեւ այլ երկրների, խոշոր երկրների մոտ, եւ դա պետք է օգտագործեն։ Պարոն Սոֆրեսյան, չափազանց շնորհակալ եմ ձեր արժեքավոր կարծիքը հնչեցնելու համար, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ կապ հաստատեցիք, հուսամ դեռ կարողանանք զրուցել։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել թուրքագետ Ռուբեն Սոֆրեսյանի հետ, մենք շարունակում ենք։